Vari 13-ին Երևանի մի բնակիչ ոստիկանության Շենգավիթի բաժնում հայտարարություն էր տվել, որ 2016 թվականի դեկտեմբերի 27-ին իր ընկերուհին 1990 թվականին ծնված Կ.Ա.-ն Բագրատունյաց փողոցից նստել է անհայտ տաքսի ավտոմեքենա և այլևս տուն չի վերադարձել։ Հունվարի 17-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի սպանություն հատկանիշներով հարուցվել էր քրեական գործ։ Ոստիկանության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզ ական լայնացավար միջոցառումների եւ որոնողական աշխատանքների արդյունքում ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչություն կասկածանքով բերման է ենթարկվել 1973 թվականին ծնված Գարեգին Եղիազարյանը, որը հայտնել է 27-ամյա կնոջ դիակի գտնվելու վայրը։ Դին հայտնաբերվել է Արարատի մարզի Երասխավան գյուղի Օղակաձև խաչմերուկից Եղեգնաձոր տանող ճանապարհի 5-րդ կիլոմետրի 300 մետր հատվածի Մայրուղու Մայթեզրին գտնվող ձորակում։ Դիակի տեղը ցույց տալուց հետո Գարեգին Եղիազարյանը, նույն ինքը հիշյալ տաքսի ավտոմեքենայի վարորդը, խոստովանել է, որ դեկտեմբերի 27-ին ինքն է իր ավտոմեքենայում խեղդամահ արել Կ.Ա.-ին, որից հետո դիակը նետել է նշված վայրը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ սպանությունը կատարվել է 540,000 դրամ գումարի պարտքը Կ.Ա.-ին չվերադարձնելու նպատակով, կատարվում է քննություն։